Ոջին Ներսես, Ոջին Մարիա։ Մենք ինչպես մի շարունակում ենք մեր քննարկումը անվտանգության մասին, այսօր շփاط մենք քննարկեցինք ժողովրդավարության, աշխարհակաղաղակականացման եւ արևմուտքի գայունացման ճանգերի մասին, այսօր խոսելու ենք ազատական եւ ոչ ազատական խաղաղության մասին, անգլերեն ասում ենք liberal կամ illiberal խաղաղության մասին։ Արևմուտքի կայունացման ը մանաչանքերը Ադրբեջանի խոճնտոդող վարքագիծը, որ տեսնում ենք ամեն օր եւ բանակցային գործընթացը մնա շնորելու Ռուսաստանի նկրդումները, երաշերտ գառուցվածքային խնդիր են ստեղծել Հայաստանի համար որոնք են այս խնդիրները, եթե մանանշես քննարկենք հասկանանք։ Այո, ունենք նաեւ մտարոպես երեք շատ մեծ խնդիրներ հիմնված են այս մտածման հետ կապված։ Առաջինը մենք հասկանում ենք, որ Ռուսաստանը Ռուսաստանի դերը շատ կարևոր է ելնելով երբոր այսինքն Հայաստանը ու Ադրբեջանը հաստեն մի խաղաղության պայմանագիրի։ Այսինքն չեն կարող ունենք անտարբեր Ռուսաստանի հոլքոքսերի այդ շարի հետ կապված։ Բայց մնականաբար դա չի կարող թելադրի խաղաղության գործ ընթացքը բայց նույն ժամանակ չեն կարող լինենք անտարբեր, այսինքն պետք է մի հասկացողության գանք եւ հույսով պետք է լինենք, որ Ռուսաստանը ոչ թե կշարունակի խոչընդոտել процеսը, բայց կգիտակցի, որ խաղության գործընթացը շարունակելու է, եթե իրենք ուզեն մի ծեր տանային, պետք է իրանք որնակ առաջողային դեր եւ բանակցության գործընթացը իրենց այդ շահերը կամ այն խնդիրը, որ ինձ ամա շատ կարևոր է, ներգրավի վերշնական խաղության բանակցերի մեջ։ Բայց նույն ժամանակ ինչ է լինում, այս ոչ լիբերալ մոտեցումը որ ռուսաստանն ու ադրբեջանը ունեն իրենց նպատակը իսկապես որ խաղության բանակցության գործընթացը ազնվորեն որ փորձում են փլուզել։ Տեսնում եք, այսինքն արեստական հանձնաշեգովները ռուսաստանը կառուցում, ադրբեջանը կամ ասենք մաստարցում է բանակցություններում Բրյուսելում, Պրագայում, Վաշինգտոնում։ Այո, դերասանական ասեր եմ, բայց հետ են հետ գալի Բաքու երկու օր հետո ասում է հրաապարքում է, որը ոչ, մենք այս հիմքերով չենք համաձայնվել, բայց մենք սենց ենք հասկացել եւ այլն եւ այլն։ Այսինքն, սրանք խոչընդոտի մի ձևեր են, որ արեստական ը պրոբլեմներ են ստեղծում, որ պրոցեսը չառաջա դիմի։ Եվ status quo-ն պահպանվի, ինչ որն է հիմա չեն։ Ո՞չ թե status quo-ն պահպանվի, այլ status quo-ն ամրացնեն, բայց նույն ժամանակ ավելի բարթացնեն իրավիճակը, որ եթե առևտրի մուտքի մաս նախ ցելը փորձի լույսներ գտնել այդ խնդիրներին ինչքան բարթացնեն այդ պահին առաջացած լույսները չի կարողանալու խնդիրները լուծի, որտեվ գնալով բարթացնում են։ Այսինքն սա քայլական մո, մոտեցում է իրենց կոմից։ Այերոթ պետք է հասկանանք, երբոր խոսում եք ոչ լիբերալ խաղաղության հետ, կապված Ռուսաստանը 90-թվերից ոչ հիմա միշտ փորձել է յուրաքանչյուր հակամարտությունը, որինքը կառավարել է եւ փորձել է, այսինքն դերտանի գործ ընդհանրի մեջ, նա միշտ փորձել է, որ зерквели մի մակարտակի խաղաղություն, որը ազնիվորեն չի ծերե խաղաղություն, այլ ստեղծել է սարածված հակամարտություն։ Հսկա Ռուսաստանի նպատակը հետևյալն է օգտագործել հետև գործընթացը ոչ թե հասնել խաղացան նպատակի, այլ օգտագործել խաղացան գործընթացը, որ ուննաս տևական հակամարտություն, բայց մի մակարդակի, որ չես ունենում տակ պատերազմ, ունենում ես ունենում ես սառեցված հակամարտություն։ Այո, frozen conflict։ Love, այնինչ ընցկտում է Ռուսաստանի վադրբեջանը, գոչում է ոչ ազատական, ինչպես որ ասեցի, ոչ լիբերալ որ illiberal խաղաղություն։ Արի բնութագրենք ինչ է liberal եւ ինչ է illiberal խաղաղությունը։ Այո։ Ինչ չէ։ Ինչ նկատի ունենք, եթե ասում ենք liberal խաղաղություն։ Անտեղ ունեմ 4 հատկանիշներ։ Առաջինը ներառականությունն է։ Անգլերենով ասում ենք inclusive-ը։ Երկրորդը անաչարությունն է, որը անգլերով համարվում է equity։ Երրորդը ինստիտուցիոնալ մեխանիզմներն են, որ օգտագործում են, որ լուծումներ ծերեն այլ խնդիրներին, եւ երրորդը հարկադրանքի բացակ, բացակայությունն է, որ assumption absence of coercion։ Այս չորս հատկանիշները շատ կարևոր են լիբերալ խաղացան գործընթացքին, որ յուր, յուրաքանչյուր կողմը խաղացան բանակցային ժամանակ չփորձի ճնշում դնի, չփորձի, այսինքն ուժի կիրառելով։ Օրինակ ներառականություն, որ ասում ենք inclusivity, եթե որ ասում ենք, այս ինչ նկատի ունի լիբերալ։ Ներտարբեր, այսինքն լիբերալ գործընթացը կփորձի ներ ներգրավի դա է մի քիչ կառուցներ խաղացնող գործընթացի մեջ կլինի այսինքն միջազգային գազագերբություններ կը լինի ոչ պետական կազմակերպություններ, ովքե որ կարուսային մասնագիտական կարողություններն են, որ կարող են օգտակալ լինեն процеսին։ Եթե որ անցնենք ոչ լիբերալ խաղացան գործընթացին, կհասկանանք, որ իրենք դեմ են այս մոտեցմանը, իրենց մոտ հակառակ է։ 2-3 հազար կարուսներ կամ երկիրներ իշխում են, թելադրում են, որ ինչ պետք է լինի գործընթացը եւ դա բնականաբար։ Այո, քննիների առաջանում։ Պարզ է, որ եթե ճունես վորակյալ խաղացուն, Այդու՞ չես ունալու խաղաղություն։ Այսինքն ժամանակի հարց է, որ ինչ զինադաթար կամ բանակցական գործընթաց فورمն էս շուտեույշ դա պլյուս վալյու է եւ ասել եք հետ պատերազմի որտեւը ընդդեր չկա ռակյալ խաղաղություն։ Այդ ինչ որ պատկանում է ինստիտուցիոնալ մեխանիզմների հետ կապված նորից լիբերալ խաղաղության process-ը այս դրամապանությունը միշտ փորձում է ներգրավի միջազգային դորտիկներ, միջազգային կազմակերպություններ այսինքն բազмаթիվ ը պրոֆեսիոնալ կա, կարուսներ, որ թույլ տա խաղացման process-ը արդնաբեր լինի եւ հասնի իր նպատակին։ Ոչ լիբերալ կորցն տասկը այ դրամապանությունը դեմ է միջազգային մեխանիզմներին, որտեվ իրենք չեն օգտվում, այսինքն այլ ուժ երկարություններ դեպքում եւ, և կարավարեն process-ը, որ ոչ թե իրենք ծերքերեն վորակյալ խաղացում այլ ձերբերեն մի մակարտակի խաղություն, որ համապատասխանում է իրենց շահերին։ Բարձե։ Լավ, այդ բավական բարձե ազատական խաղաղությունը ոչ ազատականը, բոլոր, այս բոլորի հակարակը դուք լինի։ Այո, ունին մոտարապես հատկանիշները հակարակն են։ Այսինքն հարկադրանք, որը, որը Պարսե, ռազմական ուժի կիրառում։ Ա այո, որը ամբողջովին հակասում է լիբերալ գործընթացին, կամայական դրույթներ, որը հասկանում ենք շատ լոջ քնթիրի Ադրբեջանտա շատ է օգտագործում, կինետիկ դիվանագիտություն։ Սա նոր կոնսեպտ է, մի քիչ հետո կքննարկենք, բայց սա նկատի ունի, երբ որ բանակցության ասենք մի կողմը ռազմական ուժեր կիրառում, որնա հստանա դիվանագիտական արձունքներ եւ բռնության նորմալացում։ Այսինքն իրանք համարում են բռնությունը որպեսի նորմալ գործընթաց եւ միշտ օգտագործում են հարτσակումներ, հակամարտություն եւ այլն, որ հասնել իրենց նպատակին։ Այսինքն ոչ լիբերալ խաղացան մոտեցումը համարում է այս հականիշները որպեսի նորմալ գործիքներ լիբերալ քաղաքացի մոտեցումը ամբողջովին հակառակն է եւ հիմա մենք հաշվում ենք որ եթե ունես մի կողմս ընտասք որ հիմնված է լիբերալ քաղաքացի վրա եւ մեկ ին հիմնված է ոչ լիբերալ քաղաքացի վրա սրանք գնալու են ամբողջովին ուրիշ ճանապարհներին որպես քաղաքականի հետ եւ միջազգային անվտանգության մասնակից, որոնք են այն երկիրները, կամ համագարքերը, ռեժիմները, ոնց որ ասում ենք, որոնք ընդհանրապես օբտակորձում են կամ ներդնում են ոչ ազատական քաղաղության ընթաց։ Այնտեսակի պետությունները կամ կառավարությունները, որ որ ունեն ոչ ավտոկարական համակարգ, իրենք նախընտրում են ոչ լիբերալ քաղաղության ընթացքը։ Այն իհքնե որն է ժողովրդավարական համակարգ, մեծամասնությունը նախընտրում մեն լիբերալ խաղացան քորս ընթացքը, բայց ոչ բոլորը, բայց մեծամասնությունն է։ Եթե որը վերցնենք այս օրինակը մեն տարածաշրջանում, մենք հաշվում ենք, որ porse որ ինչի է ադրբեջանն ախնդրում ոչ լիբերալ ղորց ընդհաց կա։ Այսինքն այն հադการณ์ները, որ մենք նշեցինք, հասկանում ենք, որ ադրբեջանը կարող է այդ հադการณ์ը օգտագործի, որ նա շարունակի իր տևական հիբրիդային պատերազմի կարողությունները։ Եթե այսինքն ինքը են կարծում ենք իրաքունի զբաղվի հարկադրանքով, ինքը կարող է կարող է զբաղվի կինետիկ դիվանագիտությունով, ինքը կարող է, ասինքն, օգտագործի ուժը, որբեսի ռազմական ուժը, որբեսի մի գործիկ, բնականաբար, որ ոչ լիբերալ գործ ընտհացը իր իր համար նախընտրելի է դրա համար պետք է հասկանանք որ ադրբեջան մոտեցումը ոչ թե այսինքն են, հիմնված է գաղափարախոստության վրա, ինքը ինքը գիտակցում է, որ այդ գործընթացը համապատասխանում է իր շահերի հետ։ Եթե փո նայենք Ռուսաստանին, սա նույն մոտեցումն է, որտեղ Ռուսաստանը այս նույն գործիքները, նույն մեթոդները օգտագործել ու Ուկրաինայի դեմ 2014 թվից, եւ Ադրբեջանը շարապահին արտագրում է այդ նույն գործիքները եւ նույն մեթոդները։ Նույն ժամանակ պետք է ասենք, որ բռնապետությունները ունեն իր տարբեր նպատակները, եւ շատ ժամանակ բռնապետությունները, երբ որի տևական հակամարտության մեջ են եղել իրենք փորձում են այդ հակամարտությունը կառավարեն ոչ լիբերալ ղործընտհացը թույլ է տալի բռնապետությունները կառավարեն հակամարտությունները։ Օրինակ Ռուսաստանը երկար ժամանակ կարողացել է կառավարել հայ-ադրբեջանական հակամարտությունը այս մոտեցումով։ Ունեցել են բազմաթիվ բանակցություններ, ունեցել են բազմաթիվ քաղաքացիական բանակի առաջարկներ եւ այլն, բայց հասկացանեք, որ դա արդյունք չի ելը։ Ինչու համար որովհետեւ ոչ լիբերալ ղործընտհացը խաղություն չի ապահովում բայց թույլա տալի այն այն պետությունները, որ զբաղվում են ա, այս process-ին, ղարավարեն հակամարτσուն ոչ թե լուծեն։ Եվ այստեղ է, որ մենք տեսում ենք Ռուսաստանի եւ Ադրբեջանի շահերի համընկնումը, քանի Երուսաղեմը որպես ավտորիտար ռեժիմներ նախ դնում են ոչ ազատական կորզընդհացը ոչ մի են խաղաղության նկատմամբ առհասարակ բայց եթե նայենք ռուսաստանի օրինակը չէ ի՞նչ հագամարություններ ինքը փորձած է կառավարել կամ միջնորդել կամ լինել հիմնական բանակցող այդ եղազերաբխազիա արավայնոսեթիա եւ եւ արցախ եւ ռանզիտրիան մոտով այո ահա եւ այս բոլոր հակամարտություններուն երբոր սառած են կամ երբոր պետք է իրենք բարձ այո բայց իբոր պետք է ինքը թույլ է տալիս որ դակնա ինչպես թեժանան չէ ինչպես որ տեսան 20 20 կտնում են փխրուն եւ անհանգիստ կայնության մեջ էս բոլորը այո նշանակ դառնա երբ որ մենք ասում ենք ինչի ինչի նկատի իբոր մենք կարաբարում են հակամարտությունը այսինքն թույլ տալի ռուսաստանի երբոր պետքա կոպիտ ասած սառածնի կամ տակածնի այդ հակամարտությունը եւ դա ինչ է անում դա թույլ չի տալի գնան դեպի առաջ խաղացան ճանապարի այսինքն ունենում ես բազմաթիվ բանակցություններ, գործընթացներ, հանդիպումներ եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ բայց մի պահ է գալի որ դիակցում ես 10, 20, 30 տարի հետո այստեղ արցունք չկա, որովհետև սկզբից այս մտեցումը, այս բանակցության կառուցը հիմնված է ոչ լիբերալ գործընթացի վրա։ Եվ հասկացողուսն է պետք արդյունի հետևյալը. ոչ լիբերալ գործընթացի նպատակը ոչ թե խաղաղությունն է, այլ հակամարտությունը սարածնել կամ տակհացնել, և դա համապատասխանի այդ բեռնապետական կառուսների նպատակներին եւ շահերին։ Իսկ եթե խոսում ենք վորագյալ խաղաղության մասին, դանդաղ է դի ունի ազատական մտածում եւ կան բազմաթիվ օրինակներ չէ այսինքն երբ որ արևմուտքը եւ արևմուտք ասելով շատ քիչ բան այս հասկանանք արևմուտքը հավաքական արևմուտքը նկատի ունենք եվրոմիությունը եվրոմիության երկիրները վաշինգտոն դարփիր կոնֆիգուրացիան է այս դժվար ժամանակ այսինքն եվրոպական միությունն է վարուն բանկացությունների գործընթացը միացան նահանգներ դեռ չի տանում կա որ միացան նահանգները եվրոպական միությունը դեռ չի տանում այսինքն տարբերվում է բայց բայց կարող ենք ասել որ ընթարբես միացան նահանգների գեցված կն է քաղաքական գեցված կն է որ թելադրում է այո այո բանակցիները կարող ենք ասենք որ արևմուտքը միշտ նախընտրում է որակյալ խաղաղություն եւ իրենք նախընտրում են լիբերալ խաղաղության գործընթացը այսինքն եթե նպատակը խաղաղություն ապահովելն է եւ այնություն ապահովելն է բնականաբար պետք է այդ ճանապարով գնալ։ Որ շատ ավելի դժվար է ես կասեի, քանի որ խաղաղության հասնել շատ ավելի դժվար է, քան բادرազ մղելը, բայց դա իմ կարծիքն է, կարող ենք ավելի խորանալ, բայց բայց գիտեք, օրինակներ կան, այսինքն, երբ որ նայցինք այն դեր տարած արևմուտք Սիերա Լեոնոյում, Լիբերիայում, արևելյան Տիմորում, Բոսնիայում կամ Կոսովոյում, այսինքն ունեցան վորակյալ խաղաղություն, որ դա մինչև հիմա շարունակվում է Եվ Կոսովոյм, եթե վերջում խնդիրներ եղավ, օգտագործեցին ինստիտուցիոնալ մեխանիզմները, որ լուծեն այդ խնդիրները։ Այսինքն, այնտեղ խաղապահներ տեսանք, որ շատ ակտիվ դեր տարան, որ լուծեն այդտեղի խնդիրները մի մակարդակի։ Ոչ թե մեր իրավիճակը, որ ամեն օր զինադադարը խախտում է Ադրբեջանը եւ խաղապահները ռուսական, որը հետեւում են ոչ լիբերալ, խաղաղության գործընթացը, ոչիման չեն անում, որ դեմ առնեն որч մի փանջ են անում իրենց հա հա բայց դու մտում ես որ հայաստանի ռազմավարական եւ երկարաժամկետ շահերից է փխում առաջ շարժվել ՄԱԻ ազատական խաղաղաշինության ուղղյով բայց անցյալ շապադասացինք որ կարեւոր է նաեւ որ հայաստանը հասկանա ընդառնի ռուսաստանի շահերը այս խաղաղության քանով կանի որ ի վերջո ի վերջո Մենք Ռուսաստանի sphere of influence for osmen ոչ թե էլ չենք իրենց ազդեցության գոտուիտ ար չէ ուտեվա ազդեցության գոտին նվազեց, բայց իրենց ներկայությունը բնականաբար շատ կարևոր է։ Այո, ու եւ ժամանակի խնդիր է, որ երբ որ ռուսաստանը վերականգնվի, նա փորձելու է իր ազդեցությունը նորից վերադասնի տարածաշրջանում։ Նայեք, երբ որ մենք ասում ենք լիբերալ հաղացան գործընթաց, չէ, առաջին հարցը ի՞նչն է, որն է inclusivity Իգ, այո ներառականություն դա նկատի ունի որ մենք պետք է այո ռուս, ռուսաստանի հարցերին շահերը ինչ է իրենց մտահոգում պետք է դա հաշվի առնենք այո դրա համար ասում ենք որ լիբրալ գործընթացը ներգրավում է եւ փորձում է այդ խնդիրները ըntունի եւ լուծումներ գտնի ծե համապատասխանում է ռուսաստանի հոգսերը եւ այդ հոգսերը հասկանալ ու մի մակարդակի ըntունել եւ ներգրավել գործընթացի մեջ քաղաքացիական process-ի մեջ եթե ասենք հայաստանը ասեր որ մեր մենք մեր համար չի հתակողում ռուսաստանի հոգսերը ու ինչ է իրենց մտահոգում մեր մենքնքան տարբեր ենք դրա հանդեպ մենք ցկտելու են գնանք դեպի մի մակարտակի խաղաղության պայմանագիր, որ միայն հայաստանի շահերն է։ Արաջկաշում։ Արաջկաշում կամ ապահովում, բնականաբար դա արցունքի է լույս։ Դա կլինի ոչ լիբերալ մոտեցում։ Սրան նկատի ունենք։ Դրա համար ասենք այնտեղ հակասություն չկա, պետք է շատ զինվենք այս հարցով։ Բայց եթե որ գալիս ենք շատ կարևոր կետի ուրենք գնում։ Այո, այս գործընթահաշով բանակցություններով ուր են գնում։ Մենք պետք է հասկանանք, որ Ռուսաստանի մոտեցումը 94-թվից Ռուսաստանն է ամնամեծ դերը տարը բանակցությունների գործընթացին։ Եվ 2020-թվին մենք հասկացանք, որ Լուսումը պատերազմներ իրենց տեսանկյունից շարունակ դեվական հակամարտությունա։ Պատերազմից հետո նոեմբերի 9-ի երբոր բանը Զինադատարը ապահովեց, մենք համոզված էինք, որ գոնե կունենանք մի մակարդակի խաղաղություն։ Հակառակը դա է։ Այսինքն այսքանը գիտակցելով էլ մեկ դรามա ինչին է, ինչի ասում, որ Հայաստանը պետք է ձգտի լիբերալ ոչ թե ոչ լիբերալ գործընթացի, որտե մենք տեսել ենք 30 տարի ոչ լիբերալ գործընթացը ինչ է ծերել։ Աх, ի՞նչ եรี փորձենք ամփոփենք, կարիով մի շաբաթ շարունակելու ենք խոսել լիբերալ ոչ լիբերալ քաղաքացիական կորձ ընթացի մասին, նամանավանդ փոգրամասությունների իրավունքները եւ անվտանգությունը ապահովելու համար, բայց այսօր Հայաստանը երկու ճանապարհի առաջ է հայտնվում, կամ գնալ ռուսական տարբերակով կամ արևմուտք Այսինքն հետ ընդունի ռուսական տարբերակին կամ շարունակի դեպի կամ դրա երկուսի ցուլումը բայց այսօրվա իրականության մեջ աշխարհակարգական իրավիճակի մեջ երբ որ արևմուտքը ռուսաստանի հետ ճունի գոբիտասաց կոմիտասաց կոմիտասաց շատ ավելի բարձացնում է հայաստանի ընդրած ուղին թե ուրբիտ գնա եւ ինչպես ինքը ապակերացում է խաղաղություն Մնավանդ ես փորոնի գործ հագարագործ գործը ասենք հագարագործ որ չի ուզում խաղաղություն։ Մենակ բաց ինչին է կալի։ Մենք երկար ժամանակ այսինքն ծ վերշեշապատներում քնարկել ենք որ Հայաստանը չպետք է չշարունակի գնել այդ ակվացիան թակարթի մեջ։ Դրամա երբ որ մենք ասում ենք մենք արևմուտքի ճանապարհը կամ հետ ըննել Ռուսաստանի ասենք ազդյության տակ երկուսն էլ թակարթ են։ Մենք երբ որ ասում ենք Հայաստանը հենվում է դեպի արևմուտք, մենք չենք ասում որ արևմուտքից ակվացիան պետք է ստանա կամ պետք է ի ամբողջ անվտանգության ճարտարապետությունը հիմնված լինի արեմուտքի վրա։ Ոչ, այսինքն շատ կարևոր է որ հայաստանի ռազմավարությունը ոչ թե հիմնված լինի կախվածության համակարգից, բայց գիտակցի որ ինքնուրույն լինելը եւ ինքնազարգացումը ամենակարևոր է նամանավադ անվտանգության ոլորտում։ Լավ, շարունակենք մի շփոթ շնորհակալություն Ներսես։ Շնորհակալimք։